Ունենք էլի հարցեր։ Ես էլի վերգետնյա ստորգետնյականը տեղիների հարցով խոսեմ։ Ինչու հարցը չհետաձգենք օրինակ 1 տարվա կտրվածքով, եւ ուսումնասիրենք տեղանքները կամ հնարավորությունները, որպեսզի ոչ թե 160,000 հիմա արդեն 1 ամսից մուծեն, այլ այդ տարբերակով նախ կբեռնաթափվի կենտրոնը եւ այլ տարածքները, ու ավելի հարմարավետ կլինի եւ նույն արժեքը չի լինի։ Ինչու ենք սենց հապճեպ այս հարցը ուզում սենց շուտ դնենք արդեն շրջանառության մեջ։ Ուսումնասիրություններ կան վերգետնյա ստորգետնյական ատեղիների հետ կապված, ու ինչու դա չեք հիմա գործածում։ Շնորհակալություն։ Վերգետնյա ստորգետնյա ավտոկայանատերների հետ կապված ես այսօր արդեն խոսեցի, ինչ վերաբերում է հարցը հետաձգելու մասով, չենք ուզում հարցը հետաձգենք, որովհետև որ եւ ամբողջ ընթացքում նշում եմ, մեր հավատամքներն է, որ այս նախագծի ընդունումը նպաստելու է կենտրոնի բեռնաթափմանը, մնացած հարցերը հետաձգել, ընդունել, չընդունել, դա արդեն ավականու տիրույթում է։ Շնորհակալություն։ Իսկ ուսումնասիրություններ կան, որ հիմա այդ հարցը, այսինքն 160,000-ով կանելու խնդիրը դրվի, բեռնաթափվելու է հստակ։ Վստահ եք։ Հաշվի առնելով, ավարտեցիք դուք։ Հաշվի առնելով, որ նախագիծ առաջարկել ենք ընդունել առաջիկա ավականու նիստում, համարում ենք, որ այո, բավարար ուսումնասիրություններ կատարվել են։ Ես մի փոքր ցանկացած